Ադրբեջանն արգելափակել է Կարմիր խաչի միջնորդությամբ Արցախից Հայաստան ծանր հիվանդների տեղափոխումը, հիմա այդ փոխադրումները դադարեցված են, ինչի հետևանքով վտանգվում են Արցախում ապրողների կյանքերը։ Այս մասին հայտնել են Կարմիր խաչի Ստեփանակերտի գրասենյակից, Բաքուն պահանջել է, որ Ստեփանակերտի գրասենյակը ենթարկվի Բաքվի գրասենյակին։ Պատերազմի ժամանակ Արցախից տեղահանվածները այսօր հերթական ցույցն են կազմակերպել կառավարության շենքի դիմաց կազմակերպիչներից մեկը հայտնել է, որ գնալու են նաև Ֆրանսիայի դեսպանատուն հիշեցնելու Ստեփանակերտում գրասենյակ բացելու խոստումը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը քայլ առաջ է համարել մայիսի 1-ից 4-ը Վաշինգտոնում կայացած Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների բանակցությունները, նա միաժամանակ Հայաստանին մեղադրել է բանակցությունների ձգձգման մեջ։ Հայաստանի ազգային ժողովի իշխանական խմբակցության պատգամավորները այսօր կրկին խոսել են Թուրքիայի հետ հաշտեցման մասին։ Բաբկենտունյանն ասել է, թե տասնապատիկ ավելի հզոր հարևանի հետ չի ուզում թշնամություն անել, ըստ նրա, եթե նախապայմաններ չլինեին, սահմանը վաղուց բաց կլիներ։ Գևոր Պապոյանն էլ պնդել է, թե Թուրքիայի հետ սահմանի բացումը ձեռնտու է Հայաստանին։ Երևանի նախկին քաղաքապետ, այժմ վարչապետի խորհրդական Հրաչյա Սարգսյանը այսօր Ֆակտոր TV-ի հետ զրույցում ասել է, որ Երևանում Նեմեսիսին նվիրված արձանի մասին նախապես չէր տեղեկացրել Նիկոլ Փաշինյանին։ Հայաստանի պաշտպանության նախարարության և ռազմարդյունաբերական կոմիտեի պատվիրակությունները մասնակցել են Հունաստանի պաշտպանության և անվտանգության DFEA 2023 միջազգային ցուցահանդեսին, որն անցկացվում է Սպարտայում։ Հայաստանի պետական հանրակրթական դպրոցներում առաջին դասարանցիների հայտագրման գործընթացը կմեկնարկի հունիսի 12-ից և կիրականացվի 3 փուլով։ Առաջին փուլով հունիսի 12-ից հայտագրումը բաց կլինի բոլոր այն քաղաքացիների համար, որոնք ունեն որոշակի արտոնություններ։ Երկրորդ փուլով հունիսի 27-ից առաջին դասարանցիների հայտագրման գործընթացը կիրականացվի ընդհանուր հիմունքներով հայերեն ուսուցում իրականացնող հանրակրթական ուսումնական հաստատությունների բոլոր առաջին դասարանցիների ընդունելության համար։ Երրորդ փուլով հունիսի 4-ից հայտագրում կիրականացվի նաև օտարերկրյա քաղաքացիների, երկքաղաքացիների քաղաքացիություն չունեցող անձանց համար։ Ռուսական Վագներ մասնավոր ռազմական խմբավորումը Ֆրանսիայում ներառվել է ահաբեկչական կազմակերպությունների ցուցակում, Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավորները կողմ են քվեարկել բանաձևին։ Ուկրաինայի արևելքում մահացել է Ֆրանս Պրես գործակալության վիդեոլրագրող Արման Սոլդինը, նա Բախմուտի մերձակայքում գտնվող Չասովյար քաղաքի մոտ հրետակոծության տակ ընկել։ Միացյալ Նահանգներում երթվի ալատենակալները վճիռ են կայացրել Դոնալդ Թրամփի գործով, նրան մեղավոր ճանաչելով 1990-ականներին գրող Ջին Քերոլի նկատմամբ սեռական ոտնցկություն կատարելու մեջ։ ԱՄՆ-ի նախագահը պետք է $5 միլիոն փոխհատուցում վճարի Քերոլին։